Հարգելի փոխնախագահ, հարգելի գործընկերներ, հակաեկեղեցական շարժման առաջնորդ Կտրիչ Ներսիսյանը շարունակում է իր ապօրինություններն ու անօրինականությունները Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցում։ Այսօր նա կարգալույծ է հռչակել մի քահանայի, ում մեղքը կայանում էր ընդամենը նրանում, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի տիկնոջը ընդունել է եկեղեցում։ Եվ սա շատ տրամաբանական է, քանի որ Կտրիչի պահած մայրաթոռը սա է։ Էս ձեր լոգոն։ Ձեր լոգոն է մայրաթոռում։ Կտրիչը ասում է Հայաստանի քաղաքացիներին, որ այո, ինքը քրիստոնյա չի, որ այո, ինքը հայ առաքելական եկեղեցու ներսում, մայրաթոռում, մայրաթոռի վարչական տարածքում Հայաստան դաշինքի լոգոյով ատրուշաններ է կառուցելու։ Ատրուշան է, սա ատրուշան է, ժողովուրդ ջան, սա ինչ որ ուրիշ բան չի։ Սա ատրուշան է, որը Կտրիչը կառուցում է։ Ու ցանկացած քահանա, ով այդ ատրուշանի առաջ չի երկրպագում, ով իր սգակիր մորը Քոչարյանի միտինգներին չի տանում, այդ քահանային սպասվում է մի բան՝ կարգալուծություն։ Կարգալուծություն։ Ի դեպ, կարգապահական վարույթից խոսեցինք, նայում էի, երեկ մի հարցազրույց էի նայում։ Կարգապահական հանձնաժողովի հայկական ժամանակի հարցազրույցն էր գերմանաբնակ մի նախկին հոգևորականի հետ, որտեղ արքեպիսկոպոսներից մեկի նկատմամբ ընդհուպ մինչև պեդոֆիլիայի մեղադրանքներ հնչեցվեցին։ Ես խնդրում եմ մեր քննչական մարմինները առնվազն դրանով զբաղվեն, որտեղ այդ հարցազրույցում ասում էր, որ տվյալ արքեպիսկոպոսը երիտասարդ այդ տղաներին, ովքեր որ ներողություն ավարտում, եկեղեցական տղաներին ասում էր, ըստ այդ մարդու ասածների, էլի ՀԺ-ում ասում էր, տղերքին ասում էր՝ շորտիկ մի հագեք, ձեր ոտքերն ինձ գրգռում են կամ նման մի բան, այս հարցով պետք է անպայման վարույթ հարուցվի, բայց զարմանալի է, որ Կտրիչը սրա վերաբերյալ վարույթ չի հարուցում, բայց վարույթ հարուցում, որտեղ վարչապետի տիկնոջը եկեղեցում բան են արել, ընդունել են։ Այս ֆանտաստիկա ուղղակի։ Ալեքսան։